Որոշել եք, թե ում եք ընտրելու ընտրություններին։ Որոշել եմ ընտրություններում էս մեր լիշկեցիներու հետ միասին ընտրենք Արման Թաթոյանին։ Իսկ ինչու եք ընտրելու պարոն Թաթոյանին։ Որովհետև գիտելիքներով, գաղափարներով, ուղեղով, հասկացողությամբ, ընկերական ու մարդավայել մարդավարի մարդ։ Որոշել եք ում եք ընտրելու ընտրություններին։ Վստահ, հստակ որոշել եմ։ Ում եք ընտրելու։ Արման Թաթոյան։ Որոշել եք ում եք ընտրելու ընտրություններին։ Արման Թաթոյանին իհարկե։ Ելում։ Վաղուց ճանաչում ենք։ Մարդու իրավունքների պաշտպանում աշխատելու ժամանակվանից մինչև առ այսօր ծանոթ ենք ու շատ տեղ ենք տալիս։ Շատ ուրախ կլինենք, որ ընտրվի մեր վարչապետ։ Որոշել եք ում եք ընտրելու ընտրություններին։ Այո, Ում եք ընտրելու։ համակ գոհացում Արման Թաթոյանին։ Որոշել եք ում եք ընտրելու ընտրություններին։ Արման Թաթոյանի։ Դուք որոշել եք ում եք ընտրելու ընտրություններին։ Այո, Ում եք ընտրելու։ իմ գյուղացուն, մեր Թաթոյանին։ Որոշել եք ում եք ընտրելու ընտրություններին։ Իհարկե, Ում եք ընտրելու։ Արման Թաթոյան, Իսկ ինչու եք պարոն Թաթոյանին ընտրելու։ որովհետև ինքը եւ գրագետ, եւ դիվանագետ, եւ ազգասեր անձնավորություն է։